Տիկին Հակոբյան, նախ անդրադառնանք ընդդիմության վերջին երկու օրերին բարձրացած հարցին, որը նաև հանրությանն է հետաքրքրում խոսքը պատգամավոր Հայկ Կոնջորյանի կնոջ աստղաբաշխական աշխատավարձին է վերաբերում։ Դուք գիտեք այդ մասնավոր ընկերությունում, որին կառավարությունը մասնաբաժին ունի այդպիսի աստղաբաշխական աշխատավարձ ստացող երկրորդ անձինք։ Ես որևէ կառույցի աշխատավարձի չափը հատուկ չեմ նայել ու չեմ կարող հիմա դրա հետ կապված պարզաբանում տամ։ Մենք առհասարակ պարոն Կոնջորյանի թեկնածությունն ենք քննարկում իբրև ազգային ժողովի փոխնախագահ։ Ինձ մոտ էլ է տպավորություն, որ մենք ինչ-որ հայ փոստի տնօրեն ենք ընտրում, որովհետև ընդդիմության ելույթները, չգիտեմ, դիտարկումները դրան են վերաբերում, բայց ավելի ճիշտ կլիներ, օրինակ հարցնեին, ինչպիսի քաղաքականություն եք պատկերացնում, որ կվարեք այս կամ այն ուրեմն գործիքակազմը կօգտագործեք որևէ խնդրի, որևէ լավարկվող կամ հարաբերությունների հետ կապված, դրա համար ես հիմա այս կեղծ օրակարգի մեջ չեմ ուզում մտնել, ես գիտեմ, որ պարոն Կոնջորյանի կինը շատ լավ աշխատակից է եւ հենց ներսից է եղել, վարչության պետ է եղել եւ մրցույթի է մասնակցել եւ փաստորեն հաղթել է մրցույթը ինքը։ Մնացած հարցերը արդեն պետք է ուղղել, ես տեղյակ չեմ եւ չպետք է տեղյակ լինեմ, հենց այդ է։ Հիմա մեզ մտցնում են միայն մի այնպիսի օրակարգի մեջ, որին մենք չենք տիրապետում եւ չպետք է նաեւ տիրապետենք նաեւ ի պաշտոնեն։ Մեսրոպ Առաքելյանը գրել է, որ վերջի 7 տարիների ընթացքում Հայփոստը մոտ 4 միլիարդ դրամի վնաս է կրել, երբ որ այն հայտնվել է պետության կողմից ներքո։ Այս մասին որևէ տեղեկատվություն դուք ունեք։ Ես նոր ասացի, որ ես որևէ տեղեկության չեմ տիրապետում, որպես քաղաքացի, որը Հայփոստ մտնում դուրս է գալիս, վերջին տարիներին նկատել եմ ավելի բարեկեցիկ սրահներ սպասարկման, դա կարող եմ ասել, ավել բան չեմ կարող ասել, ես չեմ տիրապետում, ոչ չպետք է ես դրան տիրապետեմ։ Հարություն Նացականյանը բոլորովին այլ օրինակ վերեց, այդ ելույթի ընթացքում, թե ինչ, այսպես ասած, դիվերսիվական քաշ։ Միգուցե հիմա ինքն էլ խնդիր է բարձրաձայնել, պատգամավորը լավ է անում, բարձրաձայնում է։ Հիմա ես դա ինչի պետք է մեկնաբանեմ։ Տիկին Հակոբյան, տեսեք, ինչ որ նախկինում, երբ որ նմանատիպ դեպքեր էր լինում պաշտոնյաների ընտանիքների հետ կապված աղմկահարույց, գործող իշխանությունը, որ ընդդիմություն էր այդ ժամանակ, բարձրաձայնում էր եւ ասում էր, որ ընտանիքի անդամների հետ կապված խնդիրներ կան այս կամ այն պաշտոնի նշանակման եւ հիմա ըստ էության արտարացիորեն հարց է բարձրանում Հայկ Կոնջորյանին ազգային ժողովի փոխնախագահի պաշտոնում մերժելու ԿՊ-ի կողմից, այդ հարցը, որովհետեւ նրա կինը հանդգնել է աշխատել։ Ոչ միայն հանդգնել, չի հանդգնել աշխատել, այլ նաեւ նրա եղբայրը դրսևորել է ոչ պատշաճ վարկագիծ։ Օրինակ դուք դատապարտում եք, որ հայոյախառն արտահայտություններով գնում է մեկ հայ ընտանիքի վրա։ Ես ինչպես իմ թիմակիցները ինչու որովհետև մենք բոլորս նույն արժեքներն ենք կիսում, մենք դատապարտում ենք ցանկացած բռնություն, այդ թվում ֆիզիկական բռնություն, որը պարոն Կոնջորյանի եղբոր հանդեպ է եղել։ Հիմա գիտեք, որ նախաքննական մարմնում է գործը եւ գործը հարուցված նաեւ պարոն Կոնջորյանի եղբոր նկատմամբ եւ անկախ դատաիրավական համակարգը կքննի եւ մենք կտեսնենք ով ինչի համար էր մեղավոր։ Ես ձեր լրատվամիջոցներից տեսել եմ այդ զազրելի կադրերը, ինչպես են մի քանի հոգով ուրեմն բռնություն կիրառում մի հոգու հանդեպ եւ շատ դատապարտում եմ հենց բռնության դեպքերը։ Նաև շատ դատապարտում եմ, որ պաշտոնյայի հարազատ լինելու բերումով մարդիկ են թիրախավորվում, այստեղ կանանց իրավունքների ջատագով ներկայացող, օրինակ նոր պատգամավոր է, ներողություն անունը չեմ հիշում դեռևս, որ ներկայացավ չէ կանանց իրավունքների ջատագով, բայց դուրս գալ ու թիրախավորել մարդուն, ով մասնագիտական աշխատանք է կատարում միայն նրա բերումով, որ պաշտոնյայի կին է, սա էլ եկեք համաձայնենք, որ ճիշտ չէ, եւ եթե մենք ուզում ենք աջակցել այլ կանանց, նրանց ներգրավվածության եւ այլ առումներով, ապա պետք է այս գործելավոճը ուրեմն թողնենք, այնպես որ եկեք մենք էլ հիմա այս մեր ճեպազրույցով չթիրախավորենք մարդկանց նրա բերումով, եթե գործ չհարուցված չլիներ, դուք կարող եք ասել, որ կա նման ուրեմն մամուլում կամ չգիտեմ, նման խոսակցություն, որ նրա կողմից էլ է եղել որոշակի, հա, գործողություններ, կասկածանք կա, ես էլ կասեք ինչի չի գործ հարուցվում, այստեղ նրա դիրքն է միգուցե պատճառը, բայց հիմա երկու անձի հետ կապված էլ կա հարուցված քրեական
գործ։ Եկեք թողնենք, տեսնենք որ Հայկ Կոնջորյանը լինելով ազգային ժողովի փոխնախագահ իր լիազորությունների շրջանակներում կփորձի միջամտել։ Պարոն Կոնջորյանը պակաս դիրք չուներ մինչ այսօր, նա իշխող քաղաքական ուժի խմբակցության ղեկավարն է եղել վերջին 5 տարիներին, եւ եթե նա որևէ լծակ օգտագործելու ուներ, դա էլ հարմար պաշտոն էր։ Տիկին Հակոբյան, եթե կարելի է, Արեգնազ Մանուկյանի դստեր հետ կապված շատ են բարձրաձայնել, որ չի թույլատրվում 13-ամյա դուստրը հանդիպի նրա հետ, որպես կին պատգամավոր եւ մայր ինչպես եք վերաբերվում այս հանգամանքին։ Շատ լավ։ Իհարկե ինձ համար որպես պատգամավոր, որպես կին մայր, շատ կարևոր է, որ ցանկացած դեպքում երեխայի լավագույն շահը չտուժի, եւ ես շատ ցավում եմ, որ 13-ամյա երեխան չի կարողանում տեսակցել մորը, բայց նաեւ որպես պատգամավոր, հաշվի առնելով նաեւ ինչ մեղադրանք է առաջադրված, իսկ դուք գիտեք, որ ծանրագույն մեղադրանք է, իրավապահ համակարգը նման ուրեմն սանկցիա է մտածել, որոշել, որտեվ ելի եմ ասում հաշվի եկեք առնենք, թե ինչ ծանրագույն մեղադրանք է առաջադրված տիկին Մանուկյանի նկատմամբ, համենայն դեպս շատ ցավում եմ, որ 13-ամյա աղջիկը, որը իմ դստեր տարիքին է, հնարավորություն չունի մորը տեսակցելու, բայց չեմ ուզում էլ հիմա եզրահանգումներ անել գործի հետ կապված նախաքննություն է ընթանում։ Տիկին Հակոբյան, ընդհանուր առմամբ ԿՊԱ-կանների ելույթները լսելիս տպավորություն է, որ անհաշտեք միայն նախկինների դեմ պայքարում, իսկ թիմակիցների հետ կապված նույն սկզբունքները գրեթե չեք կիրառում։ Այդ տարբերությունը ինչի բերումով եք տեսել օրինակ, ես ինչի հետ եք համեմատում, հա, իհարկե նախկինների հետ մենք հեղափոխություն ենք արել ու հիմա էլ պայքարում ենք նախկինների դեմ, ովքեր հենց հիմա նստած են ընդդիմադիր երկու խմբակցություններում։ Ուժեղ Հայաստան դաշինքը ներկայանում է իբր նոր ուժ, բայց մեծ մասը հանրապետական կուսակցությունից եկած մարդիկ են, ել չեմ ասում խմբակցության ղեկավարի հոր ով լինելը, այնպես որ իհարկե պայքարում ենք, մեր թիմակիցների հետ կապված ասեմ, որ մենք երևի ամենաանողոքն ենք եղել մեր թիմակիցների հանդեպ, մենք ինքնահայեցմամբ մշտապես ենք զբաղվել, երևի միայն մեր իշխանության օրոք է, որ դուք տեսել եք գործող նախարարի, փոխնախարարի, պատգամավորի նկատմամբ, հա, անգամ կալանավորման, ձերբակալման դեպքեր, հարուցված քրեական գործեր եւ ասել, որ մենք աչք ենք փակում մեր թիմակիցների խնդիրների դեմ, այդպես Տիկին Հակոբյան, կներեք էլի մենք հարց տամ, Տիկին Հակոբյան, տեսեք, Գագիկ Ծառուկյանի ունեցվածքը, հա, պետականացնելու, վերցնելու այս գործընթացին հետ մեկտեղ նաև մուլտիվելնեսն է վերցվել, նայեք, ի սկզբանե հայտարարվել էր, որ տարածքն է ապօրինի եւ այն պետք է վերցվի, բայց այս դեպքում քաղաքապետարանը ինչ գործ ունի Գագիկ Ծառուկյանի, օրինակ տրինաժորի զալի, այդտեղ արկա գույքի հետ, այդտեղ Ավինյանը եւս հա, Ավինյանը այնտեղ ըստ արդեն ըստնորենի հայտարարության Հիմա ոնց որ փայլակի հարցն է, հեսա դուք էլ հարց կտեք։ Եվ նաև ըստ տնօրենի հայտարարության Տիգրան Ավինյանը ծրի է պարապել այնտեղ, սա նաև ըստ էության 6 առանձնադրամանից քարտացավ։ Ես դրա ժողովուրդ, ես ինչ կապ ունեմ ինչ որ մեկի նվեր ստացած ենթադրյալ քարտի հետ, էլի։ Եթե ինձ հետ է կապված, ինձ հարց տվեք, իսկ իմ ինչ որ մի թիմակցի ու ինչ որ մի ես կապ չունեմ, բայց ինչ վերաբերում է մուլտիվելնեսին, դուք գիտեք, որ ապօրինություններով էր այդ շինությունը տարածքը վերցված եւ մեզ ամենաշատը այս տարիների ընթացքում հեղափոխությունից հետո հենց քննադատում են, որ նախկին ապօրինությունները մինչև վերջ բացահայտված չեն։ Դուք հիմա ամեն անգամ, երբ որ մի բացահայտում է լինում, ամեն օր նմանատիպ բաներ է, չէ՞, բացահայտվում, անգամ վարչապետը հատիկ առ հատիկ հեշտեգով դնում է։ Որևէ մի դեպքում լրատվամիջոցները այսպես չեն բարձրախոսները դեմ տալիս, ինչու այսինչ համայնքի այսքան հեկտար տարածքը վերադարձվեց օրինակ համայնքին, հասարակությանը կամ չգիտեմ, այդ ապօրինությունները շտկվեցին։ Չեք անում, որովհետև միգուցե այն մարդիկ, ովքեր օրինակ այդ դեպքում ապօրինություն, շնորհակալություն ձեզ անձամբ, գնում որովհետև ուրեմն այն մարդը, որը միգուցե այդ ապօրինություններն արել է եւ հիմա
հիմա վերադարձվել է ապօրինի գույքը որոշակի, չունի լրատվամիջոցներ կամ ակտիվ քաղաքականությամբ չի զբաղվում։ Հիմա մշտապես բերել եւ այդ քաղաքականության մեջ որևէ ներգրավվածություն ունեցող մարդկանց այսպես դարձնել քաղհալածյալներ, աչք փակելով այն հիմքի վրա, որի հետ կապված նրանց հետ առնչվում է պետությունը, սա էլ եկեք ընդունենք, որ ազնիվ չէ։ Իսկ մնացած հարցերը գույքն է, նաև անցել, միայն հողն է, անունն է փոխվել, ցուցանակն է փոխվել, ես դրան չեմ տիրապետում, ես մոտով չեմ, կյանքում չեմ մտել այդ համալիր։ Հիմա նորմալ է, որ Ավինյանը ձերին դեղ պարապել է։ Ես ախր ինչ գիտեմ, ես չգիտեմ, եկեք պարոն Ավինյանին կհարցնեք, ինքն էլ հաճախակի շփում է։ Դուք խնդիր համարում եք, որ իշխանության ներկայացուցիչը թանկարժեք նվեր է վերցնում բիզնեսի ներկայացուցիչի։ Ինքս չեմ օգտվել նվերի, չէ, ես իմ կարծիքն եմ ասում, չեմ օգտվել, որովհետև նաև նման սահմանափակում ունեն պաշտոնյաները։ Տիկին Հակոբյան, շատ է խոսվում Ալեն Սիմոնյանի նոր պաշտոնների մասին։ Դուք տեղեկություն ունեք, նոր պաշտոն ունենալու է Ալեն Սիմոնյանը, օրինակ դեսպանի պաշտոն։ Ես տարբեր վերնագրեր կարդում եմ լրատվամիջոցներում եւ ինքս չեմ տիրապետում պարոն Սիմոնյանը ինչ որ աշխատանքի պաշտոնի առաջարկ ունեցել է թե ոչ, բայց ուրեմն հանգստից վերադառնալուց հետո պարոն Սիմոնյանի նա շատ հաճախ լինում է փողոցներում, սրճարաններում Երևանի, դուք կարող եք նրան էլ հարցնել կամ ինքը միշտ այդպես ձեզ հետ ակտիվ է շնչում, ինքը շփվում նաև ինքը իր սոցցանցերն է ակտիվ օգտագործում, այնպես որ դուք կարող եք իրենից էլ հարցնել, բայց այն որ պարոն Սիմոնյանի ուրեմն հմտությունները, փորձառության կարիքը մեր իշխանությունը, մեր հասարակությունը նաև այդ պահանջը բարձրաձայնում է, դա էլ է հաստատ, այնպես որ այդպես հիմա տեսնում եմ պարոն Սիմոնյանին իբր վերջ ինձ էլ հարցեր են տալիս լրագրողները, թե դուք մենակ պարոն Սիմոնյանի պաշտոնին ինձ օրինակ շատ են գրում, քիչ առաջ էլ մի նամակ եմ օրինակ ստացել, ձեզ էլ կարող եմ ցույց տալ, շատ են ուզում պարոն Սիմոնյանին տեսնել էլի ակտիվ քաղաքականության մեջ։ Հնարավոր է բողոքով զանգվածը փողոց դուրս գա պարոն Սիմոնյանը։ Դրա կարիքը չկա, հարգելի Նարեկ։ Տիկին Հակոբյան, ազգային ժողովի նախագահի ուժեղ Հայաստանի թեկնածուն պարոն Մարիամ Վարդանյանն է, դուք նախորդ ազգային ժողովում հնարավորություն ունեցել եք աշխատել պարոն Վարդանյանի հետ։ Ձեր կարծիքը ազգային ժողովի նախագահի թեկնածու որպես նրա մասին եւ մասնավորապես ձեր դիրքորոշումը քվեարկության մասին։ Մենք միացյալ դիրքորոշում չունենք, որովհետև չենք քննարկել այդ հարցը։ Պարոն Վարդանյանի շատ կարճատև Հայաստան դաշինքի շրջանակներում շփումներից հիշում եմ, որ հավասարակշռված այդպես պատգամավոր էր ի տարբերություն իր այլ թիմակիցների, բայց մենք չունենք որոշում եւ նաեւ եկեք հաշվի առնենք, որ սա այսպես ասած ավելի շատ պահանջ է, որովհետև դա ընդդիմությանը հասանելիք փոխնախագահի պաշտոն է եւ ողջունելի է, որ ուժեղ Հայաստան դաշինքը իրենց ուժին հասանելիք պաշտոնների համար տեխնատություններ կառաջադրեն։ Իսկ վիժեցնելու գործընթացի մասին բայց միջև հիմա ինչն ենք վիժեցրել, որ դա վիժեցնենք, բայց մենք չունենք որոշում, էլի։ Նախագահների տեխնատությունների մասով հայտնի է։ Ես ձեր էջերում չեմ կարդացել, իսկ ես ձեզնից եմ նման բաները տեղեկանում լրագրողներից, չեմ կարդացել թե ում որտեղ են պատկերացնում, մենք մեր տեխնատությունների մասին գիտեք, որ վարչությունում քննարկումից անմիջապես հետո վարչապետը հրապարակել է մեր տեխնատությունների անունները, ուժեղ Հայաստանը չի հայտնել դեռևս որևէ դիրքորոշում, չեմ կարող ասել, բայց դա իրենց հասանելիք պաշտոններն են, այնպես որ թող առաջադրեն, քննարկում կա դրա համար ուղիղ եթերում, մենք քննարկում հարց-պատասխան ելույթներով հանդես գանք եւ մեր տեսակետները թողնված ազգային ժողովի նախագահի պաշտոնի մենք խմբակցություն ենք եւ մեր խմբակցությունը գոնելա միացյալ դիրքորոշում վստահեմ, մենք այդ քննարկումների արդյունքներն էլ ենթադրում եմ, որ կհրապարակենք։ Տիկին Հակոբյան, երկու հարցին եմ էլի, նախ գուցե անդրադարձակ ես չլսեցի, եթե ասել եք
կարող չպատասխանել Կոնջորյանի մասով հնարավոր է խմբակցությունը վերանայի որոշումը եւ օրինակ չընտրի պարոն Կոնջորյանին փոխնախագահ ազգային ժողովի եւ երկրորդ հարցը Ադրբեջանից Հաջիևյանը համանadrության փոփոխություններից է կրկին խոսել եւ ասել որ ազդակներ են ստանում որ Հայաստանում լինելու է հանրաքվե հնարավոր է կա ինչ որ քննարկում Բաքվի հետ այդ մասով եւ չի հանրայնացվում կամ այդ ազդակները ինչպես են հասել Բաքու որ հանրաքվե լինելու է այն դեպքում որ Հայաստանում իշխող ուժը դեռ 2/3 չունի եւ այդ հարցի լուծումը իրավական առումով առնվազն տեսանելի չէ Մենք մեր ներքին հարցերը ինչու պետք է քննարկենք որևէ երկրորդ երկրի հետ։ Դա մեր ներքին հարցն է, իսկ ազդակներ մենք հրապարակային ասում ենք, մենք նոր համանadrության այդպես հանձնաժողով ենք ստեղծել, այսինքն դա տես թաքուն բաներ, որ ազդակներ է հասել Բաքու։ Եթե մենք քննարկում ենք այդ ամեն ինչը, եթե մենք խոսում ենք, ունենք նախագիծը, ասում ենք, որ առաջիկայում հրապարակելու ենք այդ նախագիծը, մենք ասում ենք, որ շատ կարևոր այդ թվում դատական համակարգի բազմաթիվ խնդիրներ այդ նոր համանadrության շրջանակում ենք պատկերացնում, որ պետք է լուծենք, ինչ ազդակի մասին է խոսում։ Մենք ուղիղ ասում ենք, որ մենք առաջիկայում պատրաստվում ենք այդ process-ներն առաջ տանել։ Բայց ինչպես Տիկին Հակոբյան կա արդեն պատկերացում, որովհետև ըստեյության խորհրդարանի նախագծի ընդունման անհրաժեշտ ձայները քպենչունի հնարավոր է հաշվի առնելով են կառուցողական մթնոլորտը, որ փորձում եք հաստատել հայրենիության հետ, փորձեք համոզել, որ միանան ձեր օրակարգին։ Շատ լավ կլինի, որ նրանք էլ Հայաստանի շահը տեսնեն մեր հիմնարար փաստաթղթերում, կարևոր փաստաթղթերում, բայց գիտեք 18 թվականին էլ ԿՊ-ն շատ ամենափոքր խմբակցությունն էր ազգային ժողովում, բայց ժողովրդի ցանկության բերումով եկան եւ քվեարկեցին նրա համար, որ ԿՊ-ն լինի իշխանություն եւ ունենա վարչապետ։ Այսինքն, եթե ժողովրդի համար ընդունելի լինի մեր մայր օրենքը, ես չեմ կարծում, որ որևէ ժողովրդի ընտրյալ, падգամավոր կարող է դեմ արտահայտվել այդ կարևոր փոփոխությանը։ Դա լայն հանրային քննարկման է դրվելու, լայն առաջարկներ են լինելու, համալրվելու է, փոփոխվելու է, բոլորին հատ հասու է լինելու համանadrությունը, որովհետև գիտեք, որ պատմականորեն համանadrությունը ժողովրդի չի ընտրել եւ կապ չի զգացել իր մայր օրենքի հետ, որով պետք է առաջնորդվի իր կյանքի բոլոր փուլերում եւ մենք ուզում ենք, որ նաեւ նոր համանadrություն ունենալու նպատակն էլ հենց դա էր, որ մեր ժողովուրդը ընդունի, ընկալի եւ առաջնորդվի իր համանadrությամբ, ոչ թե ձևական բնույթ կրի։ Տիկին Հակոբյան, ճիշտ հասկացա, որ դուք նկատում եք ժողովրդի ճնշման ներքո նաև դիմադիրները համանadrական այդ նախագծին կողմ քվեարկելու այդ սցենարն եք դիտարկում։ Մենք որևէ սցենար չենք դիտարկում եւ ժողովրդի ճնշումը ո՞րն է։ Ժողովուրդն է իշխանությունը եւ Պատգամավորներն են քվեարկում, այդ դա ուզում ասել։ Բայց այդ նույն падգամավորները չքվեարկեցին, որ Նիկոլ Փաշինյանը դառնա վարչապետ։ Դա ճնշման արդյունքն է։ Այո, որովհետև ժողովրդինն է իշխանությունը։ Եթե ժողովուրդն ուզի, որ ինքը ունենա այդ համանadrությունը, ասում հանրային կդրվի քննարկման եւ ժողովուրդը կունենա հնարավորություն իր կարծիքն արտահայտելու, ուզում է թե ոչ, հետո արդեն կհասկանանք ժողովուրդ։ Իսկ կարող է այդ նախագիծը ներկայացնենք եւ ուրեմն պետականամետ մտածողությամբ ընդդիմադիր падգամավորներ ելույթներ ունենան ու պաշտպանեն այդ համանadrությունը։ Դուք բացառում եք։ Եթե լավ բան լինի, միգուցե իրենք էլ աջակցեն։ Իսկ Կոնջորյանի մասով Ես արդեն պատասխանել եմ, բայց ես էլ նորից պատասխանեմ։ Պարոն Կոնջորյանը բավարար չափով պատասխանել է հարցերին, ամենասուր հարցերին, պարզաբանումներ է տվել, բայց մենք ընտրում ենք խորհրդարանի փոխնախագահին, ոչ թե հայփոստի որևէ պաշտոնյայի։ Բայց դուք հաշտ եք Տիկին Հակոբյան, որ մի կառույց աշխատում է ըստ հրապարակման վնասներով եւ տնօրենը $10,000 է ստանում։ Ես ուրիշի աշխատավարձերը չեմ հաշվում, բայց ինքնաֆինանսավորվող հիմնարկ է եւ դուք ասում եք, որ որոշ տեղեկությունների ես հստակ տեղեկություն չունեմ, պարոն Թունյանը, որը ժամանակին ներգրավվածություն ունեցել է նաեւ խորհրդում աշխատելու այդ կառույցի, շատ հստակ ներկայացրեց նաեւ իր հիմքերը փոխանցեց Նարեկ Կարապետյանին, եկեք ես հիմա հստակ բանել չկա, որ ինչ որ դա էլ եմ պատասխանել, պարոն Մակարյան, դա էլ եմ պատասխանեց
ցանկացած բռնություն, խուլիգանություն խստիվ դատապարտում եմ եւ գործ է հարուցված երկու դեպքով էլ եւ բռնության եւ ենթադրյալ ուրեմն խուլիգանության, այնպես որ համակարգը կորոշի թե ով ինչ է արել եւ բոլորը պետք է պատասխան տան, իհարկե։ Կանադայում էր, որտեղ էր վարչապետի հեռավոր ազգականի հետ ինչ-որ կոռուպցիոն վերջնական բաներ չկար, կասկածներ կային, վարչապետը բան արեց, հրաժարական տվեց, հիմա այստեղ տեսնում ենք փոխնախագահի թեկնածու կինը այս աղքատ երկրում $10,000 է ստանում, եղբայրը պարեկների ուղեկցությամբ հայոյելով ման է գալիս, այսինքն պարեկները հովանավորում են, որ ըստ էության հայոյող Ավետ Կոնջորյանին խնդրին կպնող չլինի, եւ դրանց զուգահեռ մենք տեսնում ենք, որ ելի ինչպես պաշտոնյական առաջխաղացում է լինում Վահան Կոնջարյանի համար, չպետք է սա արդյոք հաշվի առնել։ Ես նկատում եմ, որ 2 օր է պարոն Կոնջարյանի միակ քննադատությունը նրա մտերիմների մեկի մասնագիտական գործունեությունը, մյուսի ենթադրյալ մեղավորությունը, պարոն Կոնջարյանի հետ չէ, պարոն Կոնջարյանի տիկնոջ հետ կապված նրա գործունեությունն է, չէ՞ որ նա աշխատավարձի թեման է։ Այսինքն պարոն Կոնջարյանի հետ կապված ուրախ եմ, որ պարոն Կոնջարյանի հետ կապված որևէ քննադատություն չի հնչում եւ թիրախային հարցին պատասխանելով ասացի, որ չեմ հաշվում մարդկանց աշխատավարձերը, չեմ կարող գնահատել դա համահունչ է իր կատարած աշխատանքին թե ոչ, դա կարող եմ ասել։ Իսկ այս աղքատ երկրում լրագրողներն էլ վատ չեն վարձատրվում եւ սա բնավ աղքատ երկիր չէ, սկսենք այդտեղից։ Բայց օրինակ հեծի աշխատավարձերը միլիարդ պարգևավճար եք կես տարի մեկ հատկացնում ձեզ, ինչու պետք է ձեզ համար աղքատ լինի։ Այդ ճակերտավոր աղքատ երկրի քաղաքացիներն են օգտվում այդ հավելավճարներից, դուք գիտեք նաև, որ նոր համակարգ է ներդրվել աշխատավարձերի բարձրացման համար, որպեսզի համակարգը նաև գրավիչ լինի, շատ լավ կրթությամբ, մրցակցային լինի աշխատավարձը մարդկանց համար, ու դուք գիտեք, որ վարչապետի հրապարակմանը ի պատասխան այսօր հրապարակվեց, որ շուրջ 1200 դիմում է եղել ռեյտինգային ամենալավ աշխարհի համալսարաններից տարբեր մասնագետների ուրեմն ներգրավության ցանկության մասով, այդ թվում ոչ Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսացող մարդկանցից եւ ազգությամբ ոչ միայն հայերից, եւ սա նաեւ պատճառն է միգուցե այդ աշխատավարձերի վերանայման սա կարող եմ ասել։ Ձեր ուղղված թիրախային հարցից կարող եմ որպես լրագրող մտահոգում անել, որ ձեր խոսքից հետևում է, որ անձը ներկայացնում է ինքն իրեն, տվյալ դեպքում պարոն Հայկ Կոնջարյանը եւ պատասխանատու չէ իր ընտանիքի անդամների գործունեության, կատարած ենթադրյալ հանցանքների եւ այլնի մասով։ Մենք քաղաքացիական պայմանագրի կուսակցությունը, խմբակցությունը չի դիտարկում ընտանիքի անդամների հետ կապված այս զարգացումները, նրան ազգային ժողովի փոխնախագահ չընտրելու հետ կապված որպես խոչընդոտ։ Ես ինքս մտածում եմ, այո, ցանկացած չափահաս մարդ իր համար է պատասխանատու, բայց մյուս կողմից պետք է հասկանանք, որ մենք պաշտոնյաներ ենք եւ թիրախավորված ենք եւ ուշադրության կենտրոնում ենք։ Ես ինքս էլ երբեմն իմ օրինակ քրոջը կարող եմ ասել մեկնաբանություն մի գրի, որտեղ ես ինչի պետք է սահմանափակեմ իմ քրոջ մեկնաբանություն գրելու, չէ, ազատությունը։ Բայց գուցե դա նորմալ է, չէ՞։ Ուզում եմ ասել, որ այսպես միանշանակ չեմ կարող ասել, որ այո, բայց նաև այո։ Իսկ այո, չպետք է թիրախավորվեն մեր հարազատները, հատկապես հիշում եք, որ ձեր գործընկերներից մի լրատվամիջոց իմ անչափահաս դստեր լուսանկարներ հրապարակել քաղաքական հոդվածի ներքո, բայց լրագրողներից օրինակ քննադատություն այդպես էլ չտեսի։ Պարոն Կոնջարյանին փոխնախագահ չընտրելու խոչընդոտ։ Մենք վարչապետը նաև հայտարարեց, այդ նույն հարցը լրագրողները տվեցին վարչապետին, մենք վերանայում չունենք, հեսա պարոն Կոնջարյանը արդեն հասնում ենք եզրափակիչ ելույթին եւ ես վստահ եմ, որ պարոն Կոնջարյանը կընտրվի, նա լավագույն փոխնախագահի թեկնածուն է եւ վստահ եմ, որ շատ լավ փոխնախագահ կլինի։ Հակոբյան, եթե քաղաքական գործիչը պատասխանատու չի մերձավորների ընտանիքի անդամների արածների համար, բադագայիք շուտ ասեիք Մհեր Սեդրակյաններին, Շմայսներին, Սուրիկ Խաչատրյաններին եւ մնացածին անընդհատ չհիշացնեինք իրենց ընտանիքի բարեկամների, եղբայրների, արածները։ Լևոն Քոչարյանը, որովհետև եկել է եւ падգամավոր է հիմա եւ ինքն է վերցրել իր վրա այդ պատասխանատվությունը եւ ես
դեմ եմ ընտանիքի անդամների թիրախավորմանը։ Բայց վարչապետը Քարոզարշավին Գագիկ Ծառուկյանի տղային Էլի խուսափեմ, չեմ ուզում խուսափեմ։ որը քաղաքականության մեջ չկա։ Չեմ ուզում էլի խուսափեմ պատասխանից, հեսա ամբողջը պատասխանում։ Ես ինքս դեմ եմ, որ ընտանիքի անդամներին թիրախավորեն, ձեր նշած մարդկանց օրինակ նույն Լևոն Քոչարյանը հենց հիմա պատգամավորը ինքը ես ելույթով եմ անդրադարձել այն ժամանակ, ինքը եկել է եւ առերեսվելու իր հոր արածների հետ, որովհետեւ իր հայրը այդ խմբակցության առաջին համարն է եւ վարչապետի թեկնածուն։ Հիմա իրանց խմբակցության բոլորը, ինչպես ինձ հիմա կարող եք վարչապետից չէ նույն հարցերը տալ, ես պատասխանատվություն կրում եմ, որտեղ իշխանություն եմ լսում, նույնը Լևոն Քոչյանը։ Ձեր նշած մնացած անուններից էլ ես որ լսում եի, այդ բոլորը ներգրաված են եղել տարբեր բաներում, օրինակ, չգիտեմ, ինչ որ ապօրինություններ եւ այլն եւ նրանց հանդեպ օրինակ այդպես է դուք այդ նախկին իշխանությունների օրոք դուք չեք տեսել հարուցված գործեր չեք տեսել եւ խնամքով թաքցված է եղել բոլորս իմացել ենք ով ինչ է անում մի հատ հիմա Երևանը հələ մեծ համայնք է մի հատ գնացեք փոքր համայնքներ գնացեք նույն ձեր ասած Սուրիկ Խաչատրյանի մարզ գնացեք հələ տեսեք այնտեղ ինչեր է արել ով չգիտի ով ինչ է արել իրենց բարեկամներն ինչեր են արել չէ պատասխանատվության հարցը որ ասում եք Տիկին Հակոբյան ընտանիքի անդամի Ես չասեցի չէ որ պատասխանատվություն չի կրում ես ասացի որ մենք պետք է հասկանանք որ մենք ուշադրության կենտրոնում ենք եւ որոշակի մեր բարեկամներն սահմանափակված են ես իմ աղջկա դպրոց աշխատում եմ շատ քիչ գնալ որովհետեւ դա որոշակի բան չընկալվի էլի ծնողական ժողով էլ չեք գնում երբ որ եթե նիստ չի լինում անպայման գնում եմ սեպտեմբերի 1-ին եմ անպայման գնում նաեւ որ աղջիկս իրեն վատ չզգա բայց ամեն առիթով չեմ գնում եւ Տիկին Հակոբյան դպրոցել հարցրեք որևէ առավելություն չունի դպրոցը հետեւյալն է եթե դուք Սուրիկ Խաչատրյանից Մհեր Սեթրակյանից մյուսներից պահանջում եք որ պատասխանատվություն կրեն իրենց զավակների եղբայրների հարազատների վատ արարքների համար քաղաքական պատասխանատվություն ամենաթարմը Գագիկ Ծառուկյանն էր էլի որ վարչապետը պահանջում է Ես իմ աչքով տեսել եմ որ քաղաքացի եւ մեր կուսակցական ընկեր Ավետ Կոնջորյանը բռնության է ենթարկվել մի քանի անձանց կողմից դա տեսել եմ դրան նախորդել է խորհրդանական արդարացնում են չենք արդարացնում ես ձեզնից չեմ իսկ դուք արդարացնում հայոյել է իսկ դուք լսում եք ինչ եմ խոսում ասում եմ հայր եւ մայր է հայոյել այդ մարդկանց տան մոտ բարեկամներ կթողեք ես խոսում եմ ես միջև այդ մեկնաբանել եմ էլի եւ ասել եմ որ եւ հայոյանքը եւ բռնությունը խստիվ դատապարտում երկու դեպքում հայրված է գործել Ավետ Կոնջորյանի կողմից հայոյանքը դատապարտում չի կատարվում ասում եմ իմ աչքով Ես վերնագիր եմ դրել ես իմ աչքով տեսել եմ բռնությունը դատապարտում եմ Ենթադրյալ հայոյանքը չեմ տեսել, բայց եթե եղել է, ես խստիվ դատապարտում Իմ ալիքում կար, դուք էլ հետևում եք, վստահ եմ տեսել եք Տիկին Հակոբյան Չեմ տեսել, հիմա անկեղծ տեսնում եղել է, հավատում եմ քեզ, Նորից կրկնեմ իմ եւ գործընկերներից հարցը Խոսքը քաղաքական պատասխանատվության մասին է Մարդու եղբայրը իրեն առերևույթ խուլիգանական արարք է թույլ տվել Նրանց ծեծել են էլի ձեր թիմակիցները, ԿՊ անդամ Երկուսն էլ թող պատասխանատվության ենթարկեն քաղաքական Երկուսի հետ կապված Շատ լավ, հիմա թող իրեն եղբայրն էլ այստեղ բանան, ինչ բարեկան իրավունք քաղաքական պատասխանատվության հարցն է Տիկին Հակոբյան Գործ է հարուցվել Քաղաքական պատասխանատվությունը դուք հիմա օրինակ եք բերում մարդկանց, որոնց հետ կապված որևէ գործ ժամանակին չի հարուցվել եւ ինչ ուզել արել են։ Վատ արել, շատ վատ են արել։ Նույն ձեր Չարենցավանում Շատ վատ են արել։ Ձեր եւ իմ հարազատ Չարենցավանում։ Ինչ են արել մեր Չարենցավանում։ Չկար բան Չարենցավանի բան, մարզպետ նշանակված բան, քաղաքապետ, չգիտեմ նշանակված։ Չգիտեմ, դուք եթե գտնում եք որ ոչ մի բան չի արել։ Մարզպետ կամ քաղաքապետ եթե կա որ Բարինակա որ դուք չեք նկատել արված բաները։ Դե որ նկատել եք ուրեմն գործ հարուցվել է իրենց բարեկամների արածների հետ կապված։ Հիմա ասեմ գործ է հարուցվել ժողովուրդ։ Խոսքը քաղաքական պատասխանատվության մասին է։ Համակարգը քննի գործը։ Քաղաքական պատասխանատվություն կրելու են իրենց հարազատների, իրենց զավակների եղբոր որը չէ։ Պարոն Կոնջորյանը մեր լավագույն թիմակիցներից է, շատ պատասխանատու պաշտոնի է հավակնում եւ ես վստահ եմ, որ նա ուրեմն ընտրվելու է եւ շատ լավ համակարգել է։ Երբ Ռուբեն Հայրապետյանը
Հարցնական ունեցավ դեպքը Ռուբեն Հայրապետյանի հարազատները չէին, թիկնապահները ծեծեցին, մարդ սպանեցին, Ռուբեն Հայրապետյանը ճնշման ներքո քաղաքական պատասխանատվություն ստանձնեց եւ կդրեց մանդատը գնաց։ Հիշում եմ, բժիշկի էին, չէ՞, ծեծել։ Այո, վատ են արել։ Ծեծել են, սպանել են նախկիների ռոկեն, վատ նախկիների։ Շատ լավ։ Ես ուրախ եմ, որ դուք այս երկու դեպքերը բերում եք իրար կողք եք դնում եւ քաղաքացիները կարող են, դուք նաեւ կարող եք հիշել Պապլավոկի դեպքը, բայց որի համար մինչեւ այսօր որը կարող եք մարտի 1-ը բերել օրինակ, որը համարում են, որ այդ քաղաքացիները բանը անմեղ զոհեր չեն։ Այսինքն տենց բան եք էլի անում։ Բերում եք համեմատում եք ես ուրախ եմ, որ ձեր բերած օրինակները այս էլի քննադատելի օրինակի կողքը դնելով քաղաքացիները կարող են տարբերություն տեսնել մեր եւ նախկին իշխանությունների։ Բայց պատասխանատվություն եք ստանում։